Բարև ձեզ։ Մենք դες ֆայտոնով եք սպասում ճիշտն ասած, բայց Լիսյանով եք աչինական։ Ֆայտոնը շատ գեղեցիկ է ու ավելի տրամաբանական, բայց այսօր այդ օրը չէր, որ ֆայտոնով գայինք։ Այո։ Թումանյան, Լսում եմ ձեզ։ դուք կոալիցիա կազմելու եք որևէ ուժի հետ, մասնավորապես ասում են, որ ԿՊ-ի հետ եք գնալու համագործակցության։ Ով է ասում այդպես բան, եթե ես նման հայտարարություն չեմ արել, հակառակ ես ասել եմ ոչ մեկին մենք քվե չենք տալու։ Քանի որ նախկինում ԿՊԱ-ական է եղել, Կպական ես երբեք չեմ եղել։ համակրել եք Հեղափոխական։ հեղափոխական, բայց ԿՊ-ի Ազգի 90%-ն է եղել հեղափոխական։ դա լավ է թե վատ։ Դե այն ժամանակ բոլորս հասկացել ենք, որ լավ էր։ Փոշմանել եք։ Բայց այն որ ինչ որ պետք է տեղի ունենար, տեղի չունեցավ, բնականաբար Այսպես քանի տոկոս ձայն կհավաքեք։ առաջ Աստված ժողովուրդն է դա ասելու, ես չեմ կարող Իդեպ ասել։ աստուանուն տվեցիք, հիշեցի։ Ինձ ասացին, որ դուք իդեպ հա Սփյուռքում ինչ որ կապեր ունեք եւ այդտեղ նաեւ որոշակի աղանդավորական շրջանակների հետ եք շփվում։ Նա Քրիստինե Հալաջյանին դուք եք այստեղ հրավիրել Գյումրի, ճիշտ է։ Ոչ, Քրիստինե Հալաջյանը ինքն է եկել Գյումրի, ինչպես բոլոր, ոչ, ինչպես բոլոր Հայաստանի քաղաքացիներն իրավունք ունեն կան Գյումրի։ Դուք չեք շփվել նրա հետ։ Ես բոլորի հետ եմ շփվել։ Որպես հայ, որպես Կյանքի խոսք աղանդի հետ ինչ որ կապ ունեք, բացարձակապես աղանդավոր չեմ, ես ունեմ մեր եկեղեցին, քրիստոնյա եմ, ինչպես մեծամասնությունը Ասում են, ժողովուրդ։ որ դուք ասում եք, որ Սփյուռքում կապեր ունեք, շրջապատ ծանոթություն եք, ովքեր են նրանք այդ դեպքում։ Տարատեսակ մարդիկ։ Սկսած պաշտոնյաներից, վերջացրած հասարակ քաղաքացիներից։ Այդ կրոնական կազմակերպությունները Բացարձակապես կապ չունենք ոչ մեկի Չեն հետ։ աջակցում ձեզ։ Ոչ, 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 ես չեմ էլ ճանաչում նման կազմակերպություններ։ Իսկ Քրիստինե Հալաջյանի ո՞նց եք վերաբերում, որ այստեղ շփվել եք, իրեն դիմավորել եք, ինչ-որ բաներ։ Ուղղակի որպես հայ մարդ։ Ինչպես բոլորը։ Բա ինչի՞ օրինակ, հենց դուք նրան դիմավորեցիք։ Ես չեմ դիմավորել նրան։ Ես չեմ դիմավորել նրան։ Ես տեխնատները նրա հետ շփվել։ Հարգելիս, դուք հիմա 5 տարի առաջվա բան եք խոսում, ինչ կապ ունի այսօրվա հետ։ Այդ եմ ուզում Մարդիկ ասել։ նաև կարող է Լավ, դրանով եկեք գնանք ընտրություն կատարենք, երևի այսպես ակնկալիքներ ունեք առած։ Ակնկալիքները ունեմ, որ ժողովուրդը այս անգամ ճիշտ դիրքորոշում է ունենալու, որտեվ այս ընտրությունը Գյումրի քաղաքի փրկության հարցն է։ Այն որ ես ասում եմ հրաբուխ, դա պատահական չեմ ասում, այո, եթե այսօր այլընտրանքային տեխնազու չեղավ Գյումրիում, հաստատ խնդրեմ ունենալու է քաղաքը։ Այսինքն, եթե դուք չընտրվեք, հրաբուխ է լինելու Գյումրիում։ Եթե ես չէ, ես միակ այլընտրանքային տեխնազ ունեմ, դրա համար ասում եմ։ Այս դեպքում ես եմ այլընտրանքային տեխնազու։ Փրկություն ասելով ինչ նկատի ունեք, Գյումրին ինչ է սպասում, ապոկալիպսիս է լինելու, հանձնելու են Գյումրին, ինչպես Շատ վատ բան։ Այսինքն Գյումրից կարող է նոր հեղաշրջում, հեղափոխություն տեղի ունենա։ Այսինքն իշխանություններին տապալելը դուք վատ բան եք համարում։ Եթե օրինակ Հարցը իշխանությունները չէ, հարցը այն ընդվզումը, որ կարա տեղի ունենա Գյումրիում, նույնիսկ ասենք քաղաքացու թեմ դուրս գա։ Իսկ մենք փոքր քաղաքներքին բախումներ, իսկ մենք փոքր քաղաք ենք, մեկից մյուսից ճանաչում ենք, մեր հարից չէ, մեզ հարից չէ ամեն ինչը։ Եվ վերջապես սխալ ընտրությունը բերելու է նորից Գյումրու ճգնաժամին։ Իսկ այդ սխալ ընտրությունը, այսինքն միայն ձեր ընտրվելու դեպքում է այդ ամենը այլընտրանքային տեխնազուն ես եմ, ով առաջադրվել է այն կուսակցությունը, որով առաջադրվել է եւ մեծ քաղաքականություն է վերադարձել Կարեն Տեմիրջյանը։ Իսկ ինչ է կարծում պարոն Թումանյան, հիմա եթե օրինակ դուք անցողիկ շեմը հաղթարեք, բայց 50+1 չլինեք, ում հետ կոալիցիա կկազմեք, ո՞նց եք պատասխանում, հիմա այդ խոսակցություններն Հիմա այդ ետեներով առաջնորդվենք։ Ժողովուրդն, ոչ, ժողովուրդը կանխատեսում դուք կարող եք անել, ես չէ։ Ես առաջի անգամ եմ կյանքում ընտրության մասնակցում, կարամ ուրիշների մասին ասենք ինչ-որ ձեր ասած կանխատեսումներն անել, բայց ոչինչ բարակայում։ Իսկ նաև հետաքրքիր թե ձեզ ֆինանսական ռեսուրս որտեղից գիտենք, որ որոշակի բիզնես գործունեություն եք ծավալում, օրինակ Քոբոլեթիում ասում եմ ժամանակին դեռ չգիտեն Քոբոլեթի տեղը դուք բունգալոներ ունեք, վարձով եք տալիս, հա։ Այդ ձեր ֆինանսական այս ծախսերը ով է գացված ամեն ինչից, բայց մի քիչ խեղաթյուրված։ Ինչքան դե ճիշտը դուք ասեք։ Հարգելիս, ուրեմն 15 տարի շարունակ իրականացրել եմ ծրագրեր, այդ Քոբոլետին, որ դուք նշում եք, հազարավոր մարդիկ, 8000-ից ավել զոհվածների ընտանիքներ անվճար տրամադրվել է ուղեգիր, նվեր գնացել են հանգստացել։ Հիմա ցույց տվեք մի տեխնազուի կամ մի քաղաքական գործի, ով նման բան է արել։ Տիգրան Կարապետի շտերանում ողորմի իրեն։ Դե հիմա։ Իդեպ դուք նաև սերիալներում եք նկարվում, բայց ձեր ռոլիկները շատ սկսեց տարածվել։ Կրկին ցույց եմ տալիս մեր երկերի պատգամավորի տեխնազու եք։ Այդ երազանքը որոշեցիք կոմպենսացնել։ Եթե դուք այդ ֆիլմը նայել եք, հենց այդ ժամանակ, հենց այդ պահն էր հարիր, որ ներկայացնում ենք այդ Պորչ տեսակը, պատգամավորական պորչ տեսակը, որոնք ընդհանրապես ոչ կերպարներ եք բանանում։ Ներկայացնում ենք, որ այդ ժամանակներում այդպես են եղել։ Բայց դուք այդ պորչի կերպարի մեջ եք։ Միգուցե այդպես ենք ցույց տալիս, որպեսզի ժողովրդին հասկանա։ Ոչ, ես ժողովուրդ սիրող, ազգ սիրող, քաղաք սիրող
նվիրված քաղաքին ժողովրդին այդպիսի մարդու ինչպես ճանաչում։ Բոլոր հարցերը դուք եք տալիս ասեք։ Թումանյան մեկ էլ շատ էսպես տարածվում է ձեր դիմելաձևը մեծահասակներին, հատկապես որ Ազիզջանով է։ Ես սիրում եմ այդ բառը, որտեղ մեծահասակներն ինչպես ասում են, չէ, ինչքան մեծանում են, այնքան էլ փոքրանում են։ Ես այդպես եմ սիրում իրանք էլ ծանոթ են, ձեր համար է դա այսպես անակնկալ, բայց իրանք միշտ են լսել ինձանից 15 տարի շարունակ։ Այն տատիկը ինչ եղավ։ Մի հատ նկար էր տարածվել։ Մենք նախապատմություն չգիտենք, որ ձեր ձեռքը դրել եք վերականգնացում եք։ Տեսանյութ է դա, դուք վերցրել եք նկար եք նայում։ Այդ կինը հաշմանդամ վիճակում պարգած է եւ իր քայլողական խնդիր ունի եւ ես իրան խոստացա որ մի փոքր ինքը ուժ հավաքի որ կարողանամ տանեմ իր աչքերը վիրահատել տամ, ասենք իմ ընտանիքի կողմից որպես հարգանքի նշանի գյուղացիության։ Քվեարկության չի մասնակցել։ Իհարկե ինքը չի կարող մասնակցել, ինչի մասին է խոսքը։ Հարգելիս դուք այսօր մի բան եք տեսնում, ասում եմ 15 տարի շարունակ ես արել եմ բարեգործական ծրագրեր, չունենալով ոչ մի պաշտոն, ոչ մի, ասենք Այդ դա էլ է ուզում հարցնել ձեր այդ ֆայտոնով հայտնի տեսանյութի մեջ ասում է որ մարդ գյումրեցի եք, որը տասնյակ բարի գործեր արել Գյումրու համար, ճիշտ եմ հիշում։ Այդ տասնյակից առաջին 1-2 տասնյակը կհիշեցնեք։ Դուք կարող եք համացանցը մտնեք, ոչ մի բան չնջված չի, ամեն ինչ այնտեղ կա, սա կարող եք տեսնել։ Դե ասեցի նոր ասի 8000 ազատամարտիկ եւ զոհվածի ընտանիք քիչ է դա։ Ինչ եք արել։ Ուղարկել եմ անվճար սևծով հանգստանալու 15 տարի շարունակ։ Էդիկ 1, հիմա տասնյակից։ Առաջի տասնյակից այդ 1։ Ստեղծել եմ իմ մրցանակապ աշխություն համահայկական ոսկեմուշուրբա մեր գյումրեցիների լավագույն մարդկանց, ովքեր նպաստ ունեն այս քաղաքի համար արած, իրանց մեծարել ենք, տվել ենք այդ տիտղոսը, որովհետեւ իրանք շոյված ու շնորհակալ զգան իրանց կատարած աշխատանքի համար։ Մտեք քվեարկեք շարունակությունը հետո։ Շնորհակալություն։ Ձեր բանավեճը ինչպես է գնահատում ՀՄԵԿ-ի եւ ինչ է կարծում այդ բանավեճի կատաստրոֆիկ եմ գնահատում բանավեճը, որտեղ այդտեղ բանավեճ չէ, այդտեղ բանակռիվ էր, չգիտեմ ինչ էր, այդտեղ ընդհանուր ես մշտապես ասել եմ, չէ՞ որ տեխնազուները մեկը մյուսին ծվերեժ են լուծում, մեկը մյուսին չեն քննադատում, ավելի շատ այսպես հարցակում է տեղի ունենում բոլորի մոտ։ Մեծ մասամբ հասկացանք մի բան, որ այդտեղ միշտ եմ ասել, որ շատ դեպքերում 80% այդտեղ չեն եկել քաղաքապետ դառնալու կամ քաղաքը վերականգնելու։ Ինչ համար են եկել։ Դե ասեցի, մեկը մյուսին ցեն տալու, վերջում մանդատային առևտուր անելու, դուք ակադատեսը կլինեք, այնպեսի որ առաջի բանը։ Ինչպիսին է լինելու այդ եթե առևտուր սկսվի անել։ Մենք ոչ մեկի հետ չեմ համագործակցում, որտեղ մենք 18 թվականին արդեն մենք մերը ասել ենք, մերժել ենք մենք նախկիններին, ներկաներն էլ ինչ որ պետք է անեն, ինչ արեցին։ Հիմա ներկաներն էլ եք մերժում։ Բոլորին։ Իդեպ Սարիկ Մինասյանին շատ քննադատեցին Արցախի հետ կապված իր հայտարարությունների համար, որ ասաց, որ մենք չենք կռվել, դրա համար ենք Արցախ հանձնել։ Ուրեմն Սարիկ Մինասյանը ինքը չի կռվել, բայց կռվողները կռվել են, կռվողների մեջ նաև ես եմ եղել, ու այսօր պատասխանն ու ապացույցը, այո, պատասխանն ու ապացույցը հենց մեր պանթեոնն է, Եռափլուրն է եւ գյուղերում ու քաղաքներում երագույնի ծածանվող դրոշներն է, որից արցունք է կապում։ Դուք եք քննադատում այսքան այդ հայտարարությունը։ Այո, իհարկե։ Եթե չկռվեին այսքան զոհերը մենք որտեղից ենք։ Հետևաբար Արցախով հանձնեց ըստ ձեզ։ Ես այդ հարցին պատասխան չեմ կարող տալ, որովհետև ես ոչ վարչապետ եմ, ոչ արտգործնախարար եմ, ժամանակը կգա կբարձի բոլորս կհասկանան։ Իհարկե զինվորը կռվել է, բավոս չի կռվել։ Մեր 18 տարեկան զինվորը հրաշք, մեր հրաշք զինվորները իհարկե կռվել են։ Հիմա դուք 50 պլյուս կհավաքեք, ինչ եք կարող։ Աստված գիտի։ Մենք իհարկե բոլորս գիտենք ժողովուրդն է քվեարկելու հարազատ։ Սարիկ Մինասյանը վստահ է, որ ինքն է հաղթելու։ Այսօր քիչ առաջ մեծ զրույցում ասաց ինձ կգաք շնորհավորեք հաղթանակի կապակցությամբ։ Կտեսնենք, կապրենք, կտեսնենք։ Լավ, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ ձեզանից։